Բարև ձեզ, այսօր անդրադառնում ենք Արցախի Հանրապետությունում 2017 թվականին արձանագրված հիմնական մակրոտնտեսական ցուցանիշներին։ 2017 թվականին Արցախի Հանրապետությունում համախառն ներքին արդյունքը կազմել է 272 միլիարդ 70.8 միլիոն դրամ։ Նախորդ տարվա համեմատ մակրոտնտեսական հիմնական ցուցանիշն աճել է 15.6%-ով։ Տնտեսական աճի ապահովման համար հիմք է հանդիսացել Հանրապետությունում արձանագրված տնտեսական ակտիվության բարձր ցուցանիշը։ 2017 թվականին Հանրապետությունում տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմել է 115.4%։ Հանրապետության համախառն ներքին արդյունքի մոտ 42%-ը ձևավորվել է առևտրի հաշվին։ 2017 թվականի հունվար-դեկտեմբերին առևտրի շրջանառությունը կազմել է 114 միլիարդ 177.7 միլիոն դրամ, որը նախորդ տարվա առևտրաշրջանառության համեմատ աճել է 14.7%-ով։ Ծառայությունների ծավալը 2017 թվականին կազմել է 59 միլիարդ 321.7 միլիոն դրամ, նախորդ տարվա համեմատ այն աճել է 10.7%-ով։ Շինարարության ծավալը 2017 թվականին կազմել է 47.1 միլիարդ դրամ, որը 2016 թվականի հետ համեմատ աճել է 3.2%-ով։ Գյուղատնտեսության համախառն արտադրանքի ծավալը 2017 թվականին կազմել է 76.2 միլիարդ դրամ, որը նախորդ տարվա համեմատ աճել է 7.8%-ով, իսկ արդյունաբերական արտադրանքի ծավալը անցած տարի կազմել է 97.5 միլիարդ դրամ, 2016 թվականի հետ համեմատ ցուցանիշն աճել է 54.8%-ով։ Անցած տարին տնտեսական առումով նշանավորվել է արտաքին առևտրաշրջանառության աճի բարձր ցուցանիշներով։ 2017 թվականին Արցախի Հանրապետությունում արտաքին առևտրաշրջանառությունը կազմել է 444.5 միլիոն ԱՄՆ դոլար, որից արտահանումը կազմել է 156.6 միլիոն դոլար, իսկ ներմուծումը 287.9 միլիոն ԱՄՆ դոլար։ 2016 թվականի հետ համեմատ 2017 թվականին արտահանումը աճել է 93.5%-ով, իսկ ներմուծումը աճել է 12.1%-ով։ Վերջին տարիներին մեր Հանրապետությունում արտաքին տնտեսական գործունեության ոլորտում դրական դինամիկա է նկատվում, երբ արտահանման աճի տեմպը գերազանցում է ներմուծման աճի տեմպին։ Սա վկայում է այն մասին, որ Հանրապետությունում առկա են բոլոր նախադրյալները, որ մոտ ապագայում մեր վճարային հաշվեկշիռը բացասականից դառնա դրական։ Միջին ամսական անվանական աշխատավարձը 2017 թվականին կազմել է 155.433 դրամ, որը նախորդ տարվա համեմատ աճել է 1.8%-ով։ Այժմ անդրադառնանք 2017 թվականին Արցախի Հանրապետությունում արձանագրված գնաճի ցուցանիշին։ 2017 թվականի հունվար-դեկտեմբերին Հանրապետությունում սպառողական գների ինդեքսը կազմել է 101.5%, ընդ որում պարենային ապրանքների գները աճել են 3.2%-ով, ոգելից խմիչքների և ծխախոտի գներն աճել են 5.9%-ով, ոչ պարենային ապրանքների գները աճել են 1%-ով։ Գնանկում է արձանագրվել ծառայությունների ոլորտում։ 2017 թվականին ծառայությունների գները նվազել են 1.7%-ով։ Անցած տնտեսական տարին ամփոփեցին նաև Ադրբեջանում։ Տնտեսական տարին ամփոփող ելույթում հարևան երկրի նախագահը բնականաբար խոսեց միջազգային բացասական ազդակներից, իսկ կոնկրետ ցուցանիշներ հնչեցրեց միայն աճ ի ցույց դնելու համար։ Նրա խոսքի համաձայն Ադրբեջանի նավթային ոլորտը 2017-ին աճել է 2.5%-ով։ Իհարկե, եթե հաշվի առնենք միջազգային գները, այդ աճն ինքնին համարյա չնչին է։ Ադրբեջանցի որոշ փորձագետների կարծիքով իշխանությունների արձանագրած գյուղատնտեսության 4%-անոց աճը բացատրվում է նրանով, որ իրենց երկրից Ռուսաստան գյուղմթերքի արտահանումը փոխարինել է թուրքական մթերքին։ Միջազգային կառույցների կանխատեսմամբ 2017 թվականին այս երկրում սպասվում էր համախառն ներքին արդյունքի 1%-անոց կրճատում։ Ադրբեջանի իշխանությունները նախնական հաշվետվություններով հայտարարում են 0.5%-անոց կրճատման մասին։ Այլ կերպ ասած, հարևան երկրի նախագահը տնտեսական դրական տվյալներ ներկայացնելիս պարզապես ուշադրություն չի դարձնում մակրոտնտեսական ցուցանիշների վրա և խոսում է միայն այն ոլորտների մասին, ուր պաշտոնապես աճ է գրանցվել։ Եթե 2016 թվականի գարնան Ադրբեջանի իշխանությունները փորձեցին պատերազմով շեղել սոցիալական լարումը, ապա 2017-ին նման քայլի չգնացին։ Նախ որ ռազմական լուծումը կամ ավելի ճիշտ լուծման փորձը սպասված արդյունք չտվեց, երկրորդ 2016-ի աշնանից երկրի դրամի արժեզուրկն ու ֆինանսաբանկային համակարգի ցնցումների հետևանքները դեռ չեն մեղմել։ 2017 թվականի ողջ ընթացքում հարևան երկրի ֆինանսական համակարգի տեղեկատվությունը քրեական քրոնիկոն էր հիշեցնում։ Այս երկրում տարածված
դրամի շուկայական արժեքը տարբերվում էր բանկային պաշտոնապես հայտարարված փոխարժեքից։ Ադրբեջանի խոշոր միջազգային խրոխտ անուն կրող բանկի սնանկացումից հետո բանկային ճգնաժամը դեռ չի հաղթահարվել։ Փորձագետները նշում են, որ բանկային վարկերի պորտֆելում վարկերի 10%-ը համարվում է ռիսկային կամ ոչ հուսալի։ Ֆինանսական իշխանությունները բնականաբար հերքում էին այս տվյալները։ Սակայն բոլորովին վերջերս Դեմիր բանկը սնանկ հայտարարվեց։ Ադրբեջանական պաշտոնական շրջանակները խոսում են անցած տարվա 14%-անոց ինֆլացիայի մասին։ Փորձագիտական վերլուծություններն ավելի չարագուշակ դարձան, իսկ իշխանությունները գերադասում են չխոսել բանկային համակարգի մասին։ Մինչդեռ փորձագիտական գնահատականներով այս ցուցանիշն իրականում 10-20% է կազմում։ Այլ կերպ ասած, փորձագիտական գնահատականներով 2017 թվականին որպես տնտեսական տարի Ադրբեջանի համար կարելի է գնահատել որպես լճացման ժամանակաշրջան, ուր զարգացման մասին խոսելն իրատեսական չէ։ Թե արտասահմանյան, թե ադրբեջանական մամուլում տնտեսական տեղեկատվություն համարյա չկա։ Պաշտոնական տեղեկատվությունն ավելի շուտ նախընտրական խոստումներ է հիշեցնում։ Նախարարությունների կայքերը նույնպես տնտեսական ծրագրերի մասին տեղեկություններ չեն հրապարակում։ Հետևաբար, գյուղատնտեսության 4%-անոց պաշտոնական աճի ցուցանիշի հետ յուղմթերքների արտահանման 60%-անոց աճի մասին հայտարարությունները համադրելը միայն ժպիտ կարող է առաջացնել։ Այսօր այսքանը, ստեսություն։